Ինչպես հայտնի է, երեկ Բրյուսելում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը Եվրախորհրդարանի նախագահ Շարլ Միշելի գլխավորությամբ։ Այսօր վարչապետի հաղորդմամբ Բրյուսելում բանակցությունների արդյունքում երկու որոշում է կայացվել՝ երկու երկրների միջև սկսել խաղաղության բանակցությունների նախապատրաստական աշխատանքները, ինչպես նաեւ մինչև ապրիլի վերջ ստեղծել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների դելիմիտացիայի հարցերով երկկողմ հանձնաժողով։ Բրյուսելյան հանդիպան արդյունքների մասին հետաքրքրվել է քաղաքացիներից և փորձել պարզել, թե արդյոք գոհ են հանդիպման արդյունքներից։ Չեմ լսել արդյունքները դեռ։ Եկեք չպատասխանեմ։ Ամեն ինչ լավ է լինելու։ Նո, առանց մեկնաբանությունների։ Ոչինչ։ Ոչ։ Չեմ հետևել։ Սպասում եմ, որ վիլայը չենք դառնա։ Չէ, երեխա եմ պահում, չեմ կարողանում հետևել։ Չեմ հետևել ու մեկա դժգոհ։ Ինչն ասած, ոչ մի բան հիստերի չեմ։ Ես հանգստանում եմ ստեղ։ Ռուսաստանից։ Պետքի ուղակի համբերելիս մեր ժամանակի պետք ամեն ինչ, որով իրենք երկուսն էլ ձգում են ժամանակը, իմ կարծիքով։ Համաձայն չեմ, նու ոչ մի լավ բան չեմ սպասում։ Իմ կարծիքով նու հիմա այդ հանդիպումը ոչ մի ձև մեր համար օգուտ չի լինելու։ Արդյունքներ դրական չեմ ակնկալում։ Անցած ճանապարհը թույլ չի տալիս ակնկալել դրական։ Չեմ հետևել, բայց չեմ կարծում, որ Նիկոլը դրական բան կասի, բացասականից բասի, շատ դժգոհ ենք Նիկոլից, ամեն ինչով բոլոր հարցերում, նրան պետք է վերացնել։ Ճիշտ ասած, արդյունքներին դեռ չեմ ծանոթացել, բայց երեք ամբողջ օրը եւ գիշերը հետեւել եմ, ոչ մի լուր չեմ ունեցել։ Քիչ առաջ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստին անդրադարձավ, նշեց, որ Փարուխի հետ կապված ոչ մի հարց չեն քննարկել անգամ։ Նպատակահարմար չի։ Քանի որ ինքս դեռ ոչինչ չեմ կարդացել, չեմ կարող որևէ ճշգրիտ բան ասել։ Չունեմ, որովհետեւ աշխարհի տերերն են այդ հարցերը որոշում, ոչ թե ինչ-որ ղեկավարներ, իրական տերեր։ Նման հանդիպումները ո՞նց է կորակվում։ Դե եթե այս վերաբերմունքներ ոնց պետք է վերակառուցեն։ Այսինքն արժեք չի ներկայացնում համար։ Նման պետությունների հանդիպումները ուրիշ տեղեր են լիցվում։ Բոլորի հետ եմ գող։ Ինչ է, այդ պատերազմը խաղաղություն այնքան չեղավ, պատերազմը լավ չեղավ։ Պիտի անպայման գործունենք մեր երիտասարդներին, պիտի անպայման հողեր գործունենք այս թույլ վիճակում։ Հնարավոր է, չէ՞, մի քիչ ձեններս կտրենք, պետությունը իր գործը թաքունան է, ոչ թե ամեն մի քալափոխը պահանջեն ասեն, ինչ եք խոսացել, քի եք խոսացել, ոչ տենց հայ չկա, բացի նախկին դիմություն, որ երկիրը հազնի, տենց հայ չկա։ Ինչ-որ լավ բան չեմ տանում այդ ամեն ինչի մեջ, ուրիշ ինչ-որ բան չեմ սպասում ես այս ամեն ինչից, ինչ-որ լավ բան համանային դեպս էլի, որտեղ ինչ տեսել ենք, արդեն գիտենք ինչ է լինում, չգիտեմ, ինչ-որ լուրջ փոփոխություն չեմ սպասում, որ կլինի։ Չեմ կարծում, որ մեզ մեր օգտին լավ բան կլինի, չգիտեմ, ելույթից պարզ կլինի, չեմ էլ նայել ելույթը։ Լիդիա Ղազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։